ստացեցիք մեր իրավերը, երկու, երեք օր առաջ, դե գիտեք, սանկցիաները Ռուսաստանի նկատմամբ շարունակվում են, մոտավորապես մեկ ամիս առաջ ամի ցուցակ հայտնվեց, որտեղ կար հայացքի գործարար, հատկապես ուշադրությունը մեր սևեռվեց այն պատճառով, որ այդ գործարարի անունը, երբ որ կառավարությունը փոխվեց, նոր ղեկավար եկավ, ակումբ էր կոչվում, այդ ակումբում կար այդ գործարարի անունը, հիմա մի քանի օր առաջ նորից ինչ-որ ցուցակ հայտնվեց, այս անգամ ավելի կարկարոն, հա, այդ գործարարների անունը հայտնվեցին այնտեղ, սրանք մեզ անշուշտ հետաքրքիր է, թե ինչ հետևանքներ կունենան, և քանի որ հատկապես վերջին ցուցակի անձինք նաև բարերարությամբ են հայտնի և մեր ներդրումներով, որ մեծ գործ են անում, հա, Հայաստանում, ինչ ազդեցություն կունենա այս ամեն, ով է սկսում, խնդրեմ, պարոն Սարգսյան։ Ու սկսենք նրանից, որ այդ ցուցակը շատ այսպես հետաքրքիր չի, ինչու, որովհետև վերցել են և իրոք Forbes-ի այդ ամսագիր, որտեղ որ հարուստների ցուցակները միշտ տպագրվում են։ Եվ այդ մեծահարուստների ցուցակը ամբողջովին այնտեղ ներգրաված է։ Հիմա ես ուզում եմ հարցնեմ, իսկ ամերիկացի միլիարդատերների ցուցակ ինչ չեք տնում, ի՞նչ տարբերություն, ի՞նչ եք ուզում դրանով ասած լինեք, Բաֆետը 54 միլիարդ ունի ասենք կամ ավելի շատ, այս մյուսը ամենաշատը… Եթե սև փողերի մասին է, ուրեմն հայտնի է Ռոքֆելլերի ասացը, որ մի հարցրեք ինձ ես որտեղից եմ ունեցել այդ առաջի դոլարը, մնացածի մասին ես հաշվետու կլինեմ։ Այսինքն, սա այս մոտեցումը ինձ համար դեռ հասկանալի չի, եթե իրենք այդ ցուցակի համապատասխան անձանց վերաբերյալ մեղադրանք ներկայացրած լինեին և ասեին, թե ինչի համար են նրանց պատմում, որտեղ կառավարության ամբողջ կազմը տպագրելը առանձնապես որևէ մի նշանակություն չունի։ Ինչ վերաբերում է մեր հայ ազգի ներկայացուցիչներին, Սամվել Կարապետյանին, Խաչատուրովին և Մագնիցկուն, կարծում եմ, որ այդ մարդիկ նույն այն նման մարդկանցից են, ովքեր որ բիզնեսով զբաղվելով ստացել են այդպիսի մեծ խոշոր կապիտալ, ինչ ազդեցություն կարող է ունենալ։ Այստեղ ուղղակի պետք է հասկանալ, որ Ամերիկայում ուրիշ պրոցեսներ են գնում, Թրամփը շատ խելոք ձևով իր ներքին քաղաքականությունն է վարում և իսկապես հաջողությունների է հասել, ինչ վերաբերում է դեմոկրատներին և մամուլի մի մասին, նրանք ուզում են անպայման նրան մեղադրեն Ռուսաստանի հետ կապերի հաստատման մեջ։ Ես կարծում եմ, որ դա անհետ մի կամպանիա է, որը պետք է ավարտվի, որովհետև այստեղ թիրախը վերցված է Ռուսաստանը, և երբ որ գրում են, որ Ռուսաստանն ու Չինաստանն են իրենց համար հակառակորդ, եկեք հասկանանք, բա Չինաստանի նկատմամբ ինչու՞ չեք այդ պատժամիջոցները իրականացնում, շատ պարզ պատճառով, որովհետև Չինաստանին, եթե հիմա իրենք փորձեն որևէ մի բանում մեղադրեն, Չինաստանը իր մոտ կուտակած ունի մի քանի տրիլիոն դոլար թուղթ, եթե նա որոշի այդ թուղթը դուրս բերել շուկա, կարող է պատահի դոլարի հետ շատ փիս բան կատարվի։ Այսինքն Չինաստանը շատ լավ հասկանում է, այս Ամերիկան լավ հասկանում է, թե Չինաստանի հետ ինչ կամպանիա կարելի է վարել և ինչ կամպանիա չի կարելի վարել։ Այսինքն, այստեղ սենց շատ կարևոր հանգամանք կա։ Այնուամենայնիվ փաստը և իրողություն է, պարոն Սարգսյան։ Փաստը և իրողությունը, սա ինֆորմացիոն պատերազմն է մեկ, տնտեսական մրցակցության հարցում թույլ չտալ, որ Ռուսաստանը իրենք տեսան, որ ես վերջի տարիներին ռազմական տեսանկյունից Ռուսաստանը շատ հզորացավ։ Եվ իրենք հասկացան, որ դա դառնում է ոչ թե մրցակից, այլ հակառակորդ։ Հիմա ինչ ձևերով և հետո փորձ են անում, որ մեղադրեն նրանց, որ իբր միջամտեցիք մեր ներքին գործերին, մեր ընտրություններին։ Ես առաջի անգամ եմ լսում պատմության մեջ, որ Միացյալ Նահանգների նման հզոր պետությունը հանկարծ իր թուլության մեջ է իրեն խոստովանում։ Այսինքն ինքը խոստովանում է, որ ինչ-որ մի ուրիշ պետություն կարողացավ միջամտել իր ընտրություններին և կանխորոշել այդ ընտրությունների արդյունքը։ Սա աննախադեպ երևույթ է։ Հիմա շարունակվում է։ Ես չեմ կարծում, որ սա է ճիշտ ճանապարհը։ Իմ կարծիքով աշխարը հիմա այնպիսի խնդիրների առաջ է կանգնած, որ բոլորը պետք է միասին որոշեն, թե ինչպես անեն, որ այս աշխարի կործանումը չլինի։ Ընկել են լրիվ ուրիշ ուղղությամբ, որ ով ավելի շատ ունենա,
ով ավելի մեծ հզոր իշխանություն են նա եւ այլն։ Հայաստանի հետ կապված շատ քիչ եմ համարում, որ որևէ մի լուրջ հետևանք լինի ելնելով այն հանգամանքից, որ այդ երեք անձը առաջին հերթին Մագնիցկին ընդհանրապես կապ չունի Հայաստանի հետ։ Մագնիցկին, Գալիցկին, հա, ներողություն, Գալիցկին։ Դա ինքը ընդամենը ռուսական, զուտ Ռուսաստանի բիզնեսմեն է, բացարձակ որևէ առնչություն չունի Հայաստանի հետ։ Խաչատուրովը Ռոսգոստրախի սեփականատերն է, առանձնապես նույնպես Հայաստանում ոչ մի այսպես հետք չի թողել, ներկայացված է, բայց ասում եմ ուղղակի, որ ասենք բարեգործության առումով առանձնապես ոչ մի բանով հետք չունի։ Սամվել Կարապետյանը կայացած բիզնեսմեն է, կայացած անձնավորություն է եւ կարծում եմ, որ ինքը հաստատել է դա եւ շարունակելու է։ Ես այստեղ որևէ Հայաստանի հետ կապված որևէ խնդիր չեմ տեսնում։ Սա ամբողջովին հակառուսական կամպանիա է։ Ես իհարկե տեսակ եմ ունենում առաջին եւ այս երկրորդ ցուցակից մոտեցումների եւ նաեւ անունների։ Իհարկե կար, սկզբում թիրախավորել էին, կարելի ասել նախկին ցուցակներում հիմնականում քաղաքական որոշ դեմքերի եւ գործարար այն շերտին, որոնք հիմնականում ռազմաարդյունաբերական ռոս ավարոն էքսպերտի հետ կապված եւ որոշ այսպես բորսայական գործարքների մեջ ներքաշված, որոշ կասկածելի կարելի ասել գործարքների մեջ ներքաշված գործարարներ են, իսկ հիմա երբ որ նայում ենք, այո, Forbes-ի ցուցակն է, ընդ որում ես կասեի հնացած ցուցակ է, որովհետեւ այդ ցուցակը հրապարակվել է 2017 թվականի ապրիլ ամսին, որտեղ 96 գործարարներ են, այո, եւ ֆորմալ մեր նաեւ հայրենակիցներն էին այդտեղ, բայց օրինակ Ռուբեն Վարդանյանը, որ այդ ցուցակում 99-րդն է, պատիվ չի ունեցել արժանանալու ամերիկացի ուշադրության, այո, 990 միլիոն, այո։ Բայց ինչու, օրինակ ես կվիրավորվեի, բայց սա ուղղակի կատակով ասեմ, ինչ վերաբերվում է այսպիսի ցուցակներ հրապարակելուն, սա պրակտիկա է ամերիկյան ընդհանուր քաղաքականության մեջ, բայց պետք է ասել, որ ընտրությունների նախորդային նման ցուցակների հրապարակումը կարծես թե Թրամփին հնարավորություն է տալիս ձերբազատվել այն կոմպլեքսից, որ մի տարի շարունակ չի կարողանում արդարել, ինքնահաստատվել որպես նախագահ, եւ պատահական չէ, որ ցուցակները հրապարակվեցին 29-ին, 3 նա ելույթ ունեցավ կոնգրեսում, շատ կոնցեպտուալ, կարծես թե նախապատրաստված էր այս ամենը, ոչ անելով ամերիկյան ժողովրդին միավորվել, պարակտված, սորաբար ընտրություններից հետո 1-2 ամիս է տևում այդ ընտրական, հետընտրական սինդրոմը, պարակտումը վերականգնելու, բայց մենք տեսնում ենք, որ պրոբլեմ ունի ամերիկյան նախագահը, որում նա փաստորեն այս ցուցակը հրապարակելով ֆինանսների նախարարության այսպես դեմքով փաստորեն հայտարարել է, որ նպատակահարմար չէ նոր սանկցիաներ կիրառել։ Այսինքն այս ցուցակը չի ենթադրում պատժամիջոցներ, սա մեկ, եւ երկրորդը, այս ցուցակը, այո, կարող է որոշակի անհանգստություններ առաջացնել, բայց ես սա այլ տեսանկյունից կգնահատեի, սա նվեր է պարզապես Պուտինին, նրա ռեյտինգը կարծում եմ էլ ավելի կբարձրանա ընտրությունների նախորդային։ Ինչ վերաբերում է երկարաժամկետ ազդեցություններին, իհարկե ես համաձայն եմ պարոն Սարգսյանի հետ, որ Ռուսաստանը վերջին տարիներին սանկցիաների պայմաններում կարողացավ ապացուցել, որ կենսունակ է, ոչ միայն ռազմական, ռազմական մթերքի, ռազմական արտադրանքի շուկայում նա լուրջ ախոյան է Միացյալ Նահանգներին, եւ տարեկան 15-16 միլիարդ դոլարի զենք է վաճառում, այդում նաեւ մեզ, ցավոք նաեւ մեր հարևանների։ Միևնույն ժամանակ Ռուսաստանը իհարկե ստիպած եղավ ավելացնել ռազմական ծախսերը, այս տարվա բյուջեում 46 միլիարդ, դա մոտավորապես 29.5%-ն է իր պետական ծախսերի, բայց մյուս կողմից, երբ որ նայում ենք զենքի առևտուրը շատ հաջող, այսպես ասած, ընթանում է եւ շահույթներ է բերում Ռուսաստանին, այդտեղ խնդիր չկա։ Մյուս կողմից կենսունակության առումով Ռուսաստանը կարողացավ հաղթահարել ռեցեսիան, եւ այնպիսի բյուջե է պլանավորել, որ նույնիսկ մենք էլ պետք է նախանձենք 1.6% դեֆիցիտ ունեցող, բյուջե ունեցող երկիրը ինչ խնդիր ունի։ Բայց նաեւ կան պրոբլեմներ, կապիտալի արտահոսքը սանկցիաների պայմաններում ուժեղացավ,
Պատահական չէ, որ այս օրերին հնչում են գնահատականներ, մասնավորապես Սերգեյ Գլազևի գնահատականը, որ վերջի 30 տարվա ընթացքում Ռուսաստանից արտահոսել է ավելի քան 1 տրիլիոն դոլար, որի կեսը մոտավորապես տեսանելի է, իսկ կեսը ոչ, եւ խնդիր կա այդ կապիտալները ռեպատրիացիա անելու, հետ վերադարձնելու։ Հետաքրքիր է, որ նաեւ գործարարները կոնսենսուսի առաջարկ արեցին Պուտինին, նախագահին, անցյալ տարվա դեկտեմբերին հանդիպման ընթացքում, առաջարկելով ստեղծել այնպիսի գործիքներ կամ ավելի ջուրին գործիքներ, որպեսզի այդ կապիտալը հնարավոր լինի վերադարձնել երկիր։ Ինչպիսին նու դրանցից մեկը նախագահ արտահայտվեց Ռուսաստանի եվրոբոնդերի մասին է խոսքը, շատ հայտնի մեզ համար եւս ա կարևոր թեմա է, բայց ավելի, այսպես ասած, գրավիչ պայմաններով։ Ճիշտ է, դրանից կարող է ճնշումը բյուջեի վրա ավելանալ Ռուսաստանի, բայց այնուամենայնիվ դա կապիտալը երկիր բերելու եւ աշխատեցնելու երկրի տնտեսության համար, կարծում եմ, կարող է ինչ որ ձևով մեղմել այն վնասները, որ կարող է բորսայական, այսպես ինդեքսների անկումից ունենալ երկիրը այս ցուցակների հրապարակման հետևանքով։ Այսպես բանկային հաշիվների սառեցում, շարժ, այսինքն ուրեմն, քանի որ սանկցիա չէ, սա հնարավոր է սանկցիաներ, բայց պետք է ասել, որ այս ցուցակի հրապարակումը նաև ազդակի ամերիկյան գործարարների ներդրողներին, որոնք ներդրումներ ունեն ոչ միայն Ռուսաստանում, այլև երրորդ երկրներում։ Դա ազդանշան է նաև անհանգստության առիթ է իրենց գործարարների համար, որ պետք է կապիտալը դուրս հանել Ռուսաստանից եւ այդ իմ նշած երրորդ երկրներից, նաև Չինաստանից։ Իսկ սա որևէ կապիտալի համար ցանկալի հետևանք չէ։ Ռուսաստանի նախագահը ակնարկեց, որ իրենք եւս ունեն այդպիսի ցուցակներ։ Իրենք կարող են եւս հարաբերությունները վերել զրոյական մակարդակի։ Համեմատելու չէ, բայց որտեղ դրանք 250 տարի են դրանով զբաղվում։ Այստեղ 25 տարի են զբաղվում, դրա համար էլ համեմատելի չի։ Ես խնդիրը կապիտալիզմի օրենքները նույնն են։ Կապիտալի ձեր ասած, որ կոռուպցիայի դա հետևանք է Ford-ի, Rockefeller-ի, մյուսների, նաև երջանկա հիշատակ Հրանտ Վարդանյանն է, չէ՞, այդպիսի արտահայտություն անում, ինձ մի հարցրեք, այդ միլիոնը որտեղից։ Ամերիկյան կապիտալ, արևմտյան կապիտալը նույնպես անցել է նախասկզբնական կուտակման փուլ, այսինքն անօրինականության, բռնությունների, գաղութացման, խաչակրած արշավանքներից սկսած 11-12-րդ դարի ձևավորվել է արևմտյան կապիտալ, ինչի մասին է խոսքը, մինչև 18-19-րդ դարի, այսպես ասած, վերջերը։ Եվ պատերազմներ ամեն ինչը եղել են այդ կապիտալի ձևավորման հետագայում է, որ 30-ական թվականների ցանցյալ դարի որոշակիորեն լեգիտիմացվել է։ Սրանք իրողություններ են։ Ուրեմն վտանգ չէ, կարող են ռիսկեր առաջանալ, բարձրանալ որոշակի ռիսկեր, կոնկրետ Հայաստանի մասով ձեր արցինի պատասխան։ Գաղտնիք չէ, որ Հայաստանում արտաքին ներդրումների վերջի 25 տարիների առյուծի բաժինը, մինչև 70%-ը, 65-70%-ը, այո, ռուսական կապիտալի ներդրումներն են, դրանք գեներացնող հզորություններն են, էներգետիկ ոլորտներ, տարբեր համակարգեր են, կապի, հեռահաղորդակցության, նաև կարևորագույն ներդրումներ ռազմաարդյունաբերական որոշակի սեգմենտներում, և կան հեռահար երկարաժամկետ ծրագրեր։ Այո, դա կարող է որոշակիորեն ավելացնել ռիսկերի մակարդակը, բայց չկա չարիք առանց բարիքի։ Եթե ռուսական կապիտալի համար փակում են եվրոպական շուկաները, բորսաները, դառնում են ավելի ռիսկային, այդ կապիտալը, հենց կապիտալ է նրանով, որ այս շարժման մեջ է, հենց որ նա կանգնեց, վերեացում գանձի։ Իսկ դա ներողություն, կապիտալը կարող է, այո, զետեղվել երրորդ երկրների շուկաներում, այդ թվում նաև Հայաստանում։ Այ գուցե իրենք խելոք են եղել բորսակցիա, որ վերջին տարիներին այնպես սկսեցին բավականին ակտիվանալ Հայաստանը, այսինքն ինչ որ առումով սա պաշտպանիչ մի Չեմ ասում, օրինակ Ռոբսոնը վերջերս հարցազրույց էր տվել, բան այնպիսի տպավորություն, որ իրենք ուզում են հա իրականության մեջ հնարավորինս մաքուր ներկայանալի բան, այսինքն այդ գործարարները, այս բարագային Ռոբսոնը, այսինքն կա այդպիսի բան, որ իրենք իրենց համար Հայաստանը մի տեսակ պաշտպանող գոտի կարող է լինել։ Չգիտեք ինչ, այսպես եկեք, այսպես Հայաստանը կղզի է այս պահին, հա, որ այդպես պատկերացնենք, հա, որ
որտեղ կարելի է գալ, եթե մեզ մոտ իրոք այդ իրավիճակը լիներ, ես կասեի այո, բայց երբ որ Հայաստանից կապիտալի արտահոսքը շատ լուրջ է եւ Հայաստանի կապիտալը, որը ձևավորվում է այստեղ, ունի օլիգարխիկ արմատներ, այսինքն բոլորը տեսնում են, թե սա որտեղից է գալիս, ապա իհարկե անհամատ ավելի ռիսկային է դառնում նաեւ Հայաստանի տարածքը իրենց համար։ Եվ դրանից է, որ մենք այսօր չունենք այն ներդրումները, որոնք կարող էին ակնկալել։ Առավել ևս, որ չունենք այն ծրագրերը, որոնք որ կարող էին հրապուրիչ լինեին ներդրողի համար։ Չէ, չէ, այդ շատ կարևոր բան է։ Այդ երկու բանը վերցրել են, վերջացավ, գնաց, բայց հիմա մեզ պետք էր, որ ոլորտը, չէ, ես նկատում եմ, նրանք վերցրել են այդ ոլորտները, որոնք հանքարդյունաբերությունը, գազը, ասենք, տրանսպորտը եւ այլ լույս էներգիան, չէ։ Մնաց արդյունաբերության այնպիսի ոլորտները, որոնք անհրաժեշտ են հանրապետությանը զարգացումը ապահովելու համար։ Եվ գյուղատնտեսությունը, շահույթը գալիս է նրանից, եթե դու իսկապես ուզում ես այդպիսի պայմաններ ստեղծես, Հայաստանը այդպիսի հնարավորություններ ունի։ Նա ունի այստեղ պաշտպանվելու, թաքնվելու, բերելու, գալ եւ Հայաստանը զարգացնելու։ Պաշտպանվելու հնարավորությունը Հայաստանում ընդամենը մի 100 հոգու համար է, այսինքն նրանց համար է այդ պաշտպանվածությունը այստեղ ապահովված, այն մյուսները պետք է գան նրանց այդ համապատասխան գործարքի մեջ մտնեն եւ այլ եւ այլ։ Մի վարկյան չի գալու ինչ-որ։ Չեմ կարծում, մենք դեռ այդ ոնց ասեմ ձեզ, մի այնց ապահով օշոր չեն գլավոր էլի, իրենց համար որ օշոր լինեին կարող է պատահի գային, բայց հիմա այստեղ շատ ավելի կարևոր հանգամանք կա։ Եթե Միացյալ Նահանգները նպաստեցին Ռուսաստանի զարգացմանը, որովհետեւ այդ համապատասխան պայժամիջոցները մցրեցին եւ նրանք ստիպված եղան արդեն անդրադառնալ սեփական արտադրությանը, ապա Հայաստանին էլ են պետք այդպիսի պայժամիջոցներ, որպեսզի իսկապես մենք կենտրոնանանք, ասենք, մեր բարենային անվտանգության ծրագիր կազմենք, հասկանանք, որ մեզ դա անհրաժեշտ է։ Դե հանգացումը դա ձեր պետությունն է արել, ով է, որ նրանք չեն արել։ Դուք խոսքը գնում են նրա մասին, թե ով է ինչ քայլերի գնում։ Ես այստեղ տեսնում եմ Միացյալ Նահանգների նաև այսպես որոշակի տապորնի մոտեցումները, որովհետև նրանք այնքան ուժեղ են, իրեն ուժեղը միշտ կարծում են, որ ինչ որ անում է ճիշտ է անում։ Ինչու, որովհետև տեսեք, մի հատ հասարակ օրինակ բերեմ։ Չուբայսը չկա այդ ցուցակում։ Չգիտես, եթե տենց է, բոլորը են ամբողջ իրենց կառավարության կազմով ներգրաված են, այդ ինչի՞ Չուբայսը չկա։ Որտեղ ինձ բոլորից խելոք է։ Որովհետև այն, գիտեք, չէ, այդ հայտնի ասացված, գազը ինքը սրիկա է, բայց մեր սրիկան է։ Այդ Ամերիկայի պրեզիդենտը, դե բա ես արդեն նորություն եմ, որ Ամերիկայից եմ, բոլորիկա։ Ես ինքը եմ բոլորի սրիկա։ Բոլորի մարդ։ Հարցը դա չի, ես ուզում եմ ասեմ, որ մոտեցումները այստեղ խտրական են, այսինքն նրանք չեն անում այն, ինչ որ անհրաժեշտ է, դա քաղաքական էլի մոտեցում է առաջին հերթին եւ վերջինը այստեղ ես ասում։ Խնդիրը նաեւ որ եթե հիմա Ռուսաստանը եւ Չինաստանը, դա էլ է պարտադրված արդեն, անհամատ ավելի սերտաճեն եւ կարողանան միասնական քաղաքականություն վարեն, այստեղ իսկապես կարող են նոր իրավիճակ ստեղծի աշխարհում։ Սա մեկ, երկրորդը, Եվրոպան համաձայն չի այս ամենին, որովհետեւ իրենք են դուժում։ Եթե ամերիկացիները ասում են, հիմա եկեք, Տրամփը ինչ ասում, ասում է եկեք Ամերիկայում ներդրումներ արեք, Ամերիկան ձեզ համար բոլոր հնարավորությունները ստեղծում է, սա ճիշտ եւ հիանալի քաղաքականություն է պետության տեսանկյունից։ Եվրոպան այդպիսի հնարավորություն չունի, Եվրոպան աշխատում է Ռուսաստանի շուկայի վրա նաեւ եւ շատ մեծ օգուտ է ստանում դրանից։ Հիմա նրան սահմանափակում են եւ այս պատժամիջոցների խնդիրը այստեղ ոչ թե պատժում են, ասենք, Միջվեդևին եւ այն մյուս կառավարության անդամներին, նրանք ասում են, որ ովքեր արտաքին աշխարից կապեր կունենան այս անձանց հետ, այդ նրանք են պատժվելու։ Այսինքն արևմտյան գործարարները, եթե պիտի այստեղ Ռուսաստանում այս մարդկանց հետ ինչ որ գործարքների գնան, այդ նրանք կպատժվեն։ Ձեր կարծիքը Հայաստանը չի գտնի։ Հաստատաբար չէ, երբեք այդպիսի կարծիք, ես կարծում եմ, կարծիքը հիմնավորված չէ։ Ընդհակառակը Ռուսաստանի ռուսական կապիտալը, ես ասացի այդ 1 տրիլիոնը, որ հիմնականում դրա կեսը օֆշորային հատկապես տեղաբաշխում ունի, Հայաստանը օֆշորային երկիր չէ։
ընդհակառակը 3-վա կառավարության նիստում, եթե նայեք 3-վա ոչ այսօր ներողություն, ես նայել եմ պարզապես օրակարգը, հենց այսօր հարցերից մեկը վերաբերվում է օֆշորային երկրների ցանկի ընդլայնմանը։ Հայաստանը 2017 թվականի հուլիսին ընդունեց որոշում կառավարությունը, որով սահմանել է 51 երկիր օֆշորային, այսպես կոչված, հիմա մի քիչ փոխում են, ազատական կամ ոչ խելամիտ հարկային քաղաքականություն ունեցող երկրների ցանկ, օֆշորների մասին է խոսքը, եւ այսօրվա օրակարգում կա հարց եւս 6 երկիր, ասենք Սամոան, Մոնղոլիան եւ այլ եւ այլն ավելացնում են այդ ցանկը։ Այսինքն Հայաստանն ինքն է իր կապիտալի, իր գործարարների համար սահմանում նշաձողեր, որոնք միջազգայինորեն ընդունված են։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի գործարարներին, ես ասացի, կոնկրետ այս տարվա բյուջեում 7 միլիարդ դոլարի տեղաբաշխումներ Ռուսաստանը նախատեսել է Եվրոբոնդերի շուկայի համար, եւ 4 միլիարդ այդ Եվրոբոնդերի նախկինում տեղաբաշխված խմբականակների սպասարկման համար։ Հայաստանի պետական բյուջեում եւս այս եւ առաջիկա 2 տարիներ այդպիսի գործարքներ նախատեսված են։ Լավորիչ չէ իհարկե։ Ես նկատում եմ պետական պարտքի վիճակը, նրա դինամիկան շատ մտահոգիչ է, բայց մեխանիզմները տարբեր են։ Կարելի օրինակ սահմանել կապիտալի համաներման, այդ մասին մենք միշտ խոսում ենք, ասում ենք, որոշ էլեմենտներ այս կաբինետը կիրառել է մասնավորապես փոքր միկրոբիզնեսի համար, բայց խոշոր բիզնեսի համար էլ կարելի է մտածել, որպեսզի եթե դրսում շուկաները, գործարքները դառնում են ռիսկային, այսինքն սանկցիոն պատժամիջոցների ֆոնի պատճառով, կապիտալը պետք է աշխատի դիվերսիֆիկացնել իր տեղաբաշխումները, այդ թվում նաև սեփական երկրում։ Հետևաբար պետք է մտածել քաղաքականության ինչ գործիքներ կարելի է կիրառել, որպեսզի լեգալացվի, լեգիտիմացվի այդ կապիտալը։ Այսինքն մենք մեր խնդիրը, ես տեսնում եմ գլխավոր խնդիրը, որպեսզի ի վերջո կապիտալը, այո, առևտրային, մերկանտիլ եւ այլ եւ այլն փուլից անցնի արդյունաբերական փուլ վերջապես, նոր արդյունաբերական քաղաքականություն, դրա համար անհրաժեշտ է ռազմավարություն։ Դրա համար, այո, պետք են լուրջ հակակոռուպցիոն գործողություններ, քայլեր, ծրագրեր, ողջ համակարգը պետք է ապակոռումպացվի, որպեսզի այդպիսի կապիտալների մուտքը Հայաստան դժվարանա։ Այսինքն ընդհանուր համատեքստի մեջ կարելի է նայել օտարերկրյա կապիտալի, այսպես ասած, ներդրումները Հայաստանում։ Դա վերաբերում է ոչ միայն ռեալ սեկտորին, դա վերաբերում է բանկային համակարգին։ Մեր պատմության մեջ եղել են այդպիսի դեպքեր, որ որոշ բանկեր, այո, նաև ամերիկյան անպատասխան ծառայությունների կողմից հայտնվել են նրանց դիտակիտակ փողերի լվացման, որոշ անօրինական գործարքների եւ այլն թեմաների տիրույթում։ Սա է իստամբուլ։ Եվ աշխատ չեն կարող շրջանցել այս թանկացումների թեման, դիզվալելիկ, բենզին, ինչ է տեղի ունենում, այս շատ հաճախ են տալիս, եթե մի տեղ ասում են մենաշնորը, դիզվալելիկի բենզինի շուկայում կարծես թե մենաշնոր չէ, գոնե 2-3 ներգրող կան։ Բա ինչ է դա։ Դա կորպորատիվ համաձայնության արդյունք է։ 2-3 ներգրողը շատ հանգիստ, առավել եւս որ պարոն ոնց էր ազգանը, Մուրադը Շաբյան, հա, կարծեմ, ասեց որ 55%-ը մեկն է, ուրեմն ապահովում են երկուսն էլ իրար հետ միասին 45%-ը։ Բայց ասեմ, ասում եմ, մեր երկրում 100%-ը պիտի լինի, որ նոր մենաշնոր համարենք։ Ես չեմ ուզում բնութագրեմ։ Եթե 99%-ը բնութագրեմ, թե ով է։ Հա, եթե 99%-ը վերում, ուրեմն մենաշնոր չի։ Այսինքն սա խոսում է նրա մասին, որ այսօրվա ես խորհրդարանում այդ հարցը ասացի իրեն, որ այսօր պարզվում է, որ դուք ոչ թե սպառողի շահերն եք պաշտպանում, այլ հենց նրանց, ովքեր որ այդ սպառողին համապատասխան ձևով կողոպտում են։ Այսինքն այսպես շարունակելով մենք կունենանք շատ հանցագործ տարերով համանված, ես լուրջ բան եմ ասում, որը որ իրականացնում է այն քաղաքականությունը, որը ի վնաս է մեր ամբողջ հասարակությանը։ Այսինքն բերում են նրան, որ եթե այդ գնաճը կա, ապա դրա հետևանքը միգուցե Հայաստանում ոչ թե լինում է այն, որ բողոքով դուրս են գալիս փողոց, այլ ճամպրուկները հավաքում են եւ հեռանում են երկրից։ Սա բողոքի են մյուս ձևն է, եւ որը որ իսկապես այդ տեսակետից մենք բերում ենք մի հատ շատ ծանր վիճակի, մարդկային ռեսուրսի բացակայությունը երկրում, դա արդեն ամեն ինչ է ասում։ Այսինքն դա բանկրոտ երկիր է։ Եվ եթե հիմա համատում են մեզ Վրաստանի եւ Ադրբեջանի հետ, ապա թող
բարի լինեն համատել Վրաստանի մարդկային ռեսուրսների եւ առավել եւս Ադրբեջանի, որը արդեն 2-3 անգամ մեզնից ավելի շատ մարդկային ռեսուրս ունի։ Այս է խնդիրը։ Եթե կոնկրետ ավտո վառելիքին է վերաբերվում, բենզինի դիսվառելիքին, իհարկե մեծածախ ներկրման ոլորտը մենաշնորային է, խոսքը ռուսական Ռոսնեֆթ ընկերության մասին է, որի, այսպես ասած, հիմնական փաթեթը իր ձեռքին է, եւ նրանից են գնում մեր այս 3-4 ընկերությունները հայտնի, որոնք բնականաբար ավելացնում են իրենց վերադիրը, շահույթները եւ այլ եւ այլն։ Պարզապես այն կառույցը, որը ի պաշտոն է լիազորված է, այսպես վերահսկել այդ շուկաները, պարտավոր է օնլայն նույնիսկ գնագոյացման ողջ շղթաները դնել էկրանի վրա, որպեսզի մարդիկ տեսնեն, որքանով են հիմնավորված ծախսերը, որքանով են հիմնավորված նաև հարկային, այսպես ասած, պարտավորությունների կատարման տեսանկյունից գործարքները, շահույթները, շահութաբերությունը ինչ մակարդակի վրա են։ Ես մեկ դետալ, մեկ փաստ ասեմ։ Այդ լսումներից անմիջապես հետո եւս 10 դրամով բենզինը թանկացավ։ Դա պայմանավորված է Ռուսաստանի ունվարի 1-ից սկսել է կիրառել ակցիզային հարկի, այո, նոր սխեմա, ընդ որում նրանք ավելի խելացի ճանապարհով են գնում, այսինքն փուլային ձևով դա պետք է անել, որպեսի սպառողի վրա, իսկ դա համակարգա ստեղծ գնագոյացման տեսանկյունից ապրանք է, վառելիքը, սեղմված գազը եւ այլ եւ այլն, թող ավելանա ճնշումը, եթե այլ ընտրանք չկա, բայց մյուս կողմից սպառողը, գնորդը, հանրությունը պետք է տեսնի գնագոյացման շղթայում որքանով են խելամիտ, ողջամիտ եւ ծախսերը եւ շահույթները։ Այն տեսանկյունից արդեն բողոք որպես այդպիսին չի լինի։ Իսկ եթե նայում ենք այս առումով, ասիմետրիկ ինֆորմացիայի պրոբլեմ կա, տեղեկատվությունը բաց չէ, հայտարարվում է, որ մենք կատարում ենք մոնիտորինգ, ուսումնասիրել ենք շուկաները, բայց քանի որ ամերիկյան թեման է նաև այսօր կամ մեր զրույցի, ամերիկացիները այդ խնդիրը լուծել են 150 տարի առաջ, 1890-ական թվականների Շերմանի, Քլեյտոնի, հետո դրա ուղումները մի քանի դրա միջոցով հակամենաշնորային կլասիկ օրենսդրություն են ստեղծել, եւ 1/3-ից ավելի օրինակ չի կարելի շուկան վերահսկել, շուկան վերցնել։ Դրանից բարձր, եթե դու ունես մասաբաժին, քո շահույթները հնարավոր է գեր, այսպես հարկման ենթարկվեն, բռնագանձվեն եւ այլ եւ այլն։ Արդեն այս պարագայում մեր գործարարներ, այդում նաև վառելիքի շուկայում աշխատող գործող, կմտածեն իրենց ակտիվները, ներդրումները դիվերսիֆիկացնելու մասին։ Եվ չեն գնա, այսպես դա նաև փոցելի է դարձնում այդ գործարարներին։ Եր մենաշնորը, հենց որ ընկավ նավթի գները, ընկան, այսպես ասած, կամ բարձրացան եւ սպառումը ընկավ, այդ դեպքում դուք ձեր շահույթներն եք կորցնում։ Սրանք էլեմենտալ հարցեր են։ Ոչ։ Բացարձակ, եթե դուք նայեք, ես դայել ասեցի, $100 էր նավթը։ Իջավ հասավ 45-50, մեզ մոտ 20 դրամով իջավ ընդամենը գինը։ Հարցում ենք ինչու, ասում են, որովհետև նավթի գինը տեսակարար քշերում 7-8% է։ Բենզինի մեջ։ Բենզինը շուտ են գնել։ Հետո, հա, բայց հետո բարձվա։ Բենզանցնում է։ Այո, հետո անցավ, հետո նորից հիմա էլ ասպես ինչու չեք անում, ասում են թանկ էին կարել, հիմա էլ ասպես, բայց հիմա էժանա, ինչու չեք։ Եվ այլն, այդ անհետ խոսակցությունները, այստեղ բացարձակ մոնոպոլ օգտագործում են, եւ սա վերին իշխանության բոլոր հողակները տեղյակ են եւ հովանավորում են այս ամենը։ Սա միանշանակ է։ Սա այն ոլորտը չի, որտեղ 3 հոգին որոշեն ինչ անեն։ Պարզացում եմ։ Եթե կարելի էր իջեցնել այն ժամանակ 100-120 դրամով, չարեցին, ուրեմն կնշանակի ստացել էին համապատասխան դաբրոն, այսպես ասած։ Հիմա էլ չեն իջեցնում, որովհետև գիտեն, որ դրանից գերշահույթ են ստանում իրենք։ Այդ գերշահույթը ես չեմ կարծում։ Տեսեք, դա մի տարօրինակ մի բան։ Տարբեր տեղերից ոչ միայն Ռոսնեֆթն է իրենց տալիս, իրենք են ասում, ասում են Բուլղարիայից են բերում, Ռումինիայից են բերում, Իրանից են բերում, Ռուսաստանից։ Տարբեր տեղերից, տարբեր տրանսպորտային ծախսեր, տարբեր գներ։ Այդ ո՞նց եղա, որ այստեղ Հայաստանում բոլորը նույն գնով են վաճառում։ Հա՞։ Հասկանալի է, չէ՞, որ պայմանավորվածություն է եւ դրա համապատասխան ձևով իրենք այդ բոլորը քաղաքականությունը իրականացնում են։ Շատ լավ։ Շնորհակալություն։